Շանոն։ Ես սիրում եմ քեզ նրա համար, որ դու խաժամուժ այս աշխարհում ազնիվ ես ապրել, կյանքը դժվար։ Որ ոսոխների դեմ հանդիման կանգնել ես շիտակ, թեկուզ պարտվող, ու բուռ արյունդ ես թափել պատվով ճանապարհներին ազատության։ Մեր դարավոր ցավի մասին կարծես թե ամեն ինչ ասված է, ամեն ինչ գրված է, նկարահանված է, իմաստավորված է։ Բայց քանի դեռ ոճրագործը ներում չի հայցել մեզանից, ցեղասպանված և հայրենազրկված ժողովրդի հետնորդներից, և չի հատուցել մեզ հասցրած ֆիզիկական, բարոյական և նյութական վնասները, մենք համառորեն պետք է հիշենք և պահանջենք։ Ես մշեցու ժառանգ եմ, եղեռն չեմ տեսել, բայց գիտեմ, գիտեմ ոչ թե լոկ փաստաթղթերից և վկայություններից, այլ ավելի ծանր տեղից, իմ արյան հիշողությունից, որի պատկերները ամբողջ կյանքում հետապնդելու են ինձ։ Վստահ եմ, չարագործը երբևէ կգա և ծնկաչոք ներում կհայցի։ Չգիտեմ, կներեմ թե ոչ։ Երևի կներեմ, ի վերջո նրանք էլ են մեղք։ Դժվար է ապրել նախնիների տիեզերական մեղքի բեռը ուսերին, բայց մեկ բան նրանց չեմ ների երբեք։ Չեմ ների այն, որ ինձ ստիպեցին ատել։ Չէ՞ որ մեր իմ ժողովուրդը այս աշխարհ էր եկել սիրելու և արարելու համար, և չեմ կարող ներել այն, որ կյանքը փառաբանելու, այս հրաշք աշխարհով հիանալու փոխարեն անվերջ պիտի կուլ տան վրեժի դառը լեղին։ Ինչ էլ լինի, մեկ է, կյանքն ու սիրո հրաշքը կիսատ է մնալու, որովհետև չուզենալով լսել, լսելու եմ 1000 տարվա հեռվից եկող իմ անմեղ քույրերի և եղբայրների աղաղակները, և ամենասարսափելին՝ տեսնելու եմ նրանց աչքերը, պահանջող աչքերը։ Այժմ վերադառնանք 2016 թվական, հրճվենք, գարուն է։ Մեր հայրենիքը իր ցավը չի ուզում փաթաթել աշխարհի վզին։ Մենք պարզապես աշխարհին ուզում ենք փրկել, փրկել նրա խիղճը, որը գիտենք, որ օդի պես անհրաժեշտ է հենց իրենց, աշխարհի մարդկանց։ Մի մտածեք, աշխարհի մարդիկ, մենք ձեր կողքին ենք, իսկ դուք, մեր մոլորյալ հարևաններ, մի վախեցեք մեզանից, այլ վախեցեք ձեր Աստծուց։ Մենք պարզապես ձեզ նետում ենք ձեր իսկ խղճի փրկօղակը, իսկ դուք վերցրեք այն, քանի դեռ ուշ չէ։